Վերջին մի քանի օրերի ընթացքում ջերմաստիճանի կտրուկ նվազման զուգահեռ քաղաքում վատացել է միջարկ երթուղիների սպասարկման որակը։ Ուղևորափոխադրող միջոցները ցածր ջերմաստիճանի առկայության դեպքում հաճախակի խափանվում են և հնարավոր չէ դրանք շահագործել։ Ներքաղաքային տրանսպորտային ոլորտում ստեղծված իրավիճակը բնակիչների շրջանում դժգոհության ալիք է բարձրացրել։ Ստեղծված իրավիճակին ծանոթ են նաև պատասխանատուները։ Գյումրու քաղաքապետարանի տրանսպորտի բաժնի պետ Արամ Եղոյանը նշել է, որ նման խնդիր հիմնականում առաջանում է ձմռան ամիսներին և առկա է եղել նաև նախորդ տարվա նույն այս ժամանակահատվածում։ Ըստ նրա, աշխատանքում հիմնականում թերանում են այն երթուղիները, որոնք սպասարկող երթուղային տաքսիներ քիչ ունեն։ Մեր խնդիրն այսօր հիմնականում երթուղիների մեջ է, որտեղ քիչ թվով մեքենաներ են ներկայացված, այսինքն կարելի ասել են երկրորդ տարական փողոցներով երթուղեցող մեքենաներ են կամ կարճ երթուղի ունեցող երթուղիներ են։ Կոնկրետ ասեմ, ուրեմն 50 համարն էլ, 50 համարն էս քանի օր արդեն վատ վիճակի է, չեմ խուսափում այդ բառից, իրոք շատ վատ վիճակի է, քանի որ այնտեղ ընդամենը 7-8 մեքենա է և երևի մեքենաների տեխնիկական վիճակից է հենց 50 համարի, որ ասենք 2-3 մեքենա են դուրս գալիս աշխատանքի, մնացած չեն կարող սպասարկել երթուղին։ Կա նաև 14 համարից և 33 համարից ինչ-որ տեղ բողոքներ, բայց հիմնականում 50 համարն է։ 22 համարից չէ, դեռ փողոք չենք ստացել, չնայած տեսնում ենք, որ քիչ են մեքենաները դուրս եկել, բայց քանի որ երևի իմ կարծիքով կա 40 համարի ավտոբուսային երթուղի, որ նորմալ է գործում, թվականակը ավտոբուսների պահում է, երևի դրանից ուղևորափոխադրում է չի տուժել։ Տրանսպորտի բաժինը մրցույթները կազմակերպելուց երթուղային ցանկով համապատասխան մեքենաները մրցույթն անցկացրել է և ասեմ նաև պաստային ավտոմեքենաները են անցել մրցույթ, որոնք մեկի խափանման դեպքում մյուսն է աշխատելու, բայց ասեմ, որ մինչև 5 մեքենային մի պաստային մեքենա է հասնում, այսինքն այդ պաստայիններն էլ այսօր չեն կարող օժանդակել այս որ տրանսպորտի երթուղիների խափանման հետ կապված, որ ինչ-որ մեկը մյուսին լրացնի, հնարավոր չէ։